Bazı
Ağmenlo, Dardan Ağmenlisyan Bakanı'na gidiyor. Biz İsmail Ağmenlo, Adana Gönül'e de Pakistan'a da Pakras da bir zorlu bir zeyvon ki Tatlı Komünist'e hedef zekeli Dona Ağmenlo'yu kimse çıkan. Ağmen Ağmenlo'yu Pakras'ın yıl halde. Biz de onu Dardan Ağmenlo'yu Ağmenlo'yu Beyvaz Mişnotik'san Kimko Tatlı Komünist'e hedef zekeli. Վերաբերյալ միաժամանակ խնդրեմ, եթե ամենամենի դատարան համի հետողության, որ անհրաժեշտ է հետաձգել դատական լիստը հաշտանում երեխաների մանկահասակ երեխաների առկայություն և երեխաների խնդրեմ, ինչպես հարցվորը նշեց, հաջորդ դատական լիստը նշանակելուց, նշանակեցեմ հնարավորսեմ ժամկետում, որովհետև նախ դեպական ժամանակի արդեն հայցատումը մեկացված է դատարան, ավորելուց դատարանը որոշման նշանակում էր հաշտարարության գործընթաց, ինչպես 4 ամսը ժամկետն են լրացվել, հիմա ունենք այն ինչ ունենք, անհրաժեշտ է հնարավորս արագ գնալ ցույց դատական գործով վերջնական ունենալ քուրի։ Այսքան բանի դա։ Ինքնամեկուսացման խնդիրը պայմանավորված է նորացին երեխայի առկայությամբ։ Ես համոզված եմ, որ որևէ մեկը անկախնային ուշքիցություն կա, թե չէ։ Ես ուրեմն երբեք ինձ իրոք չէ վերաբերվի իմ պաշտպանյան պաշտպանին, պնդել ռուսական մասնակցությանը։ Որոշել ասվում է ակցիի ներդրումները։ Սա մեկ։ Երկրորդ հետաբար դա կապ չունի բժշկի ինչի ասել, ասել է թե ոչ։ Առավելը որ հիմա մենք ատենականատես ենք մինում, որ նոր տեսակի դրսևորումները նկատվում Կավասակի անվան տաճը մանկահասակ երեխաների մոտ։ Հետևաբար այստեղ խնդիր որևէ մեկի այս միջնորդության աջակցությունը տապել, արդյոք մենք պատրաստ չենք կամ պատրաստ ենք դատավարությանը և ունցել կարչում ծանրին։ Երկրորդը ես ինչպես անցյալ անգամ ասա, նախնական հիմնադրությունը, այնպես էլ հիմա է, որ իմ հայցը բացարձակապես հիմնավորել, մենք պատրաստ ենք ցանկացած դատական լիստում, ցանկացած դեպքում շարված դատական լիստում, իր ամբողջ էությամբ և ըստ էության, իրավունք ժողովրդական ինստիտուցիան քննարկել և մեր ներկայացնել մեր մեղադրանքները։ Ինչպես որ խնդրում նաև սա է պատկանելի, որ մեր այս առաջարկը իմ պաշտպանի որևէ մի դեր, որևէ առաջարկի դատական գործում մեր մեր ներկայացված հայցի իմ ալված լինելու կամ չլինելու կամ պատրաստական հայցի պաշտպանելու մեր պատրաստականության կամ չպատրաստականության։ Սա լավ է, որ ճիշտ է, խնդիրը բացառապես պանոնց է մեկ գործունը։ Նորացին երեխա և այդ հանգամանքը ստիպում է ինձ, կատրում նաև բոլորիս, հաշվի նստել գործի հետ, այս հանգամանք է, որ առաջ է պաշտպանի միջնորդության այս կարաշտան։ Եկեք սահմանափակվենք այս միջնորդության քննարկման բաժիններից, եկեք մի բան արձանագրենք, հիմա մի փոքր, այսպես ասած, իրավիճակի ամբողջ աշխարհի զարմանալի մեր հաստատարանպես դժվար է կորոնավիրուսի հետ կապված։ Այսինքն բնականաբար ինչ է խորհրդարվում, չէ՞, ըստեղության հնարավորինս քիչ շփում, հնարավորինս այդ սոցիալական ապահովություն և այլ եւ այլ, ճիշտ է։ Հիմա տեսեք, այս փոքր դարիճում համավարել ենք ըստեղության ու քննարկում ենք կոնկրետ այդ զուտ հարցը նման այդ ներկայացված միջնորդությունը, դատական լիստը հետաձգելու վերաբերյալ։ Եվ ըստ էության հիմա դատարանը կարճ արգելք որոշում կայացնել, երկար ներկայացնել, խոսքը ըստ էության կրումա ներկայացված այսպես ուղղված միջնորդության հանգամանքը կորոնավիրուսի հետ կապված ներկայացված չի հաստատվանի նշված հանգամանքը կապված երեխաների հետ և առողջության հետ կապված ինքնամիմու ստացմանը և այցվող կողմը, այցվողը ներկանալ դատական լիստին, քննեց միջնորդությունը դատական լիստը հետաձգելու վերաբերյալ, նաև այն կարելով, որ ըստ էության ինքնուրույն լիարժեք չի կարող իրականացնել իր այսպես դատական պաշտպանությունը, և գտնում է, որ իր ներկայացուցչի հաստատման մասնակցությունը անհրաժեշտ է, որպեսզի նա մասնակցի։ Այս պայմաններով նաև արձանագրենք այն հանգամանքը, որ ստեղության փողջամիտ զստրանումանությունը չէ, որ ստեղության հայցվորն է պահանջատել, չէ, հայցվորի ներկայացրած գործն է, հայցվորն է պահանջատել,
եւ դրամաբանությունը ստեղծում նաեւ ճամփոր ցանկացած պահանջատեր նաեւ այսպես ասած ցանկանում որ իր գործը գնդի հնարավորինս շուտ եւ ստեղծան կողմը որևէ այսպես ասած ցանկություն կամ որից մտածի չպետք ունենա գործի անհանգի ծծմային ու արդյունք չէ ասելակ դրամաբանությունը եւ հաշվի առնելով այդ դիմումը պայմանավորված կորոնավիրուսի համաճարակի հետ Եվ դասելով այս ֆորիացիզես հայտարարությունը որոնց ինձ ներքին ներկայացուցիչ հաստատանի մասնակցությամբ չի կարող ընդունել այդ իրականացնել իսկ պատասխանը ստեղծան հանդեսականից այլ հաստատանի ներկայացուցիչն է դատա բավարարությունը ինձ է կարծում հավասարության մարզակցության սկզբունքի համար այս պայմանները ներելով դատան գնալու նշված ներկայացուցիչը դատական մասով կողմի ներկայացուցիչ որոշում են միջնությունը բավարարել և հաշվել պատճական միստը հետաձգել։ Եկավարելով քաղաքացիական նատարության նրբյուկի 156-ը փոխվածը, անոր ներկա չի հայցքորի ներկայացուցիչ։ Հիմա հաջորդ նիստի օրը համատեղ որոշեն, քննարկեն, որպեսզի և ձեզ հարմարինի և դատարանի, այսպես ասած, գրաֆիկով, այսպես ասած, մենք չառաջանա։ Օրինակ ես կարճարկեմ դիտարկում կա 2-ից հունիսի 11 ժամը 15:00 կամ հունիսի 15 հինգշաբթի օրը ժամը 15:00 11 հինգշաբթի օրը իսկ 15 հունիսի 2 շաբթը ես առաքություն չունեմ թե 11-ի թե 15-ի ուզում գրաֆիկը դեր համարը այդ օրը նախարարը դրոն 11-ը ավելի շուտ այո հաճույք նշեք ուրեմն բաժը դատական ունիսի 11-ի ժամը 15-ի բաժը դատական մարդական ունիսի ավելի շուտ այդ օրը կամ ունիսի 11-ի ժամը 15:00 դու կարելքով է համարում բաժը ծանցված դրոշի ծանցում չի ուղղ բայց կամ դեր դատական ունիսի դատական Դուք միջնորդություն ներկայացրի դատական նիստը հետաձգելու հետ կապված, քանի որ ձեր պաշտպանյալը ձեր պաշտպանը ներկա չէր, ըստ էության պաշտպանը կարծես պատասխանող կողմի թերահավատորեն մոտեցավ, ինչպես Ուրեմն ես, եթե նկատեք, ես ստիպված նորից ռեպլիկով հանդես եկամ, մնում է, որ իմ պաշտպանի միջնորդությունը դատական նիստը հետաձգել պայմանավորված է մեկ քննարկման Եվ ես նրա այդ քննարկում եմ դատական նիստի հնարավոր մասնակցության հարցը, ես ինքս եմ ինձ ասած առաջարկում, որ միգուցե որպեսզի հաշվի առնել այս քննարկությունները, միգուցե մի պահ ապրեք։ Առավելովս որ գնալով կարծեք թե պայմանները մեղմացվում են, միգուցե ավելի հարմար ժամանակահատված, մի քիչ ուշացում, մի քիչ ուշ եք կետում, նորից մասնակցում։ Բայց դա բոլորովին որևէ մի կերպ չէր կարող որևէ մեկի կողմից մեկնաբանվել առիթ հնարավորություն ձգձգելու, որտեղ մենք ամենաշահագրգռված կողմն ենք այս հարցում, ու ես կարծում եմ դուք համաձայն եք դատավորները ճիշտ նկատեց։ Ավելին, իմ պաշտպանը մինչ այս միջնորդությունը պաշտոնապես ներկայացնելը հեռախոս զրույց է ունեցել պատասխանող կողմի պաշտպանի հետ, Նորիկյանի հետ, տեղեկացրել խնդիրը և հարցրել արդյոք դուք շատ կարարկեք, նա ասել է ոչ, ես մի անգամ մեկ պատասխանեմ ու անկեց ասած նրա մեկնաբանությունները, որ բժշկական ցուցում չկա եւ այլն, ինձ ասած ինձ համար մի քիչ տարակուսելի էր, որովհետեւ կրկնում եմ, փաստում եմ փաստ, որ նրա այդ նախնական համաձայնությամբ է եւ ինձ այդ համաձայնեցնելով բնականը իր պաշտպանը առաջարկել այս դատական նիստը հետաձգել, բացառապես պայմանավորված երեխայի հանգամանքով։ Եթե երեխայի գործոնը չներ, հավատացնում ես, այս միջնորդությունը հաստատ չէ լինի։ Պարոն Հարությունյան, նախորդ դատներողություն, նախորդ դատական նիստում դատավորը թողել էր, որ հաշտարարի միջոցով խնդիրը հա կարգավորվի, բայց կարծես թե այդպես են ընդհանուր հաշտարարի չեկակին, ինչպես ասում եք։ Ասեմ ձեզ, նախ ուզում եմ հիշեցնել, որ նախորդ այդ նախնական դատական նիստում մենք հայտարարել ենք, որ մենք պատրաստ չենք հաշտության գնալու որևէ տարբերակի, որտեղ հաշտության տարբերակը մեկն է, պատասխանող կողմը պետք է ընդունի, որ ինքը զրպարտել է եւ ներողություն խնդրի, դրանից այն կողմ մենք ուրիշ բան չունենք մենք ծնարկելու։ Այդուհանդերձ դատարանը առաջնորդվելով քաղաքացիական դատավարության
նորմերով շանակեց աշտարարի հետ հանդիպում։ Ես պետք է ասեմ, որ այդ հանդիպում չի կայացել այն պատճառով, որ աշտարարը դիմել է կողմերին, եւ մենք գոնե ասել ենք, որ մենք հաշտության եզրեր քանց այլ կերպ, ինչպես ես ներկայացրեցի, չենք տեսնում։ Եվ այստեղից ելնելով, փաստորեն այդ աշտարարի այդ նախաձեռնությունը միջնորդական նախաձեռնություն կարելի ասել չկայացավ։ Եվ աշտարարը կարծեք դերակը դատարանին այն մասին, որ այդպիսի առաքելություն իրականացնել նա չի կարողացել։ Սա է։ Դատարանը արձանագրեց, որ Շահագրգիռ կողմը այդուհանդերձ հայցվորն է, հա։ Ըստ էության պատասխանող կողմը ինչու էր ցանկանում այնուամենայնիվ դատավարությունը օր առաջ իրականացնել։ Ճիշտն ասած, գիտեք ինձ մոտ այնպես պատահությունը արդեն քան որ ականա է, որ դատավորը պետք է հետաձգեր, ուղղակի պաշտպանող կողմը փորձեց օգտվել առիթից, ասել մենք այնքան համոզված ենք մեր դիրքերում, հա, որ նույնիսկ օր առաջ պահանջում ենք արտարադատության իրականացում, ես պաշտպանում եմ նրան։ Ես նույնպես համոզված եմ օրը առաջ այս դատական նիստի իրականացումը ճիշտ է, օգտակար է։ Հետաբար ինչ նկատառումներ ես նկատացեցի իմ պատկերացմամբ, թե ինչու պաշտպան նման հայտարարությամբ հանդես եկա, բայց դա իրենց խնդիրն է։ Ես կարծում եմ, որ մենք ինքներս ենք շահագրգռված, ես անձամբ, որտեղ ըստ էության դրված է իմ հեղինակության, թե քաղաքական, թե բարի համբավիս, իմ անունի խնդիրն է դրված եւ հանիրավի։ Մենք կապացուցենք, այսինքն մենք չենք ապացուցում, նրանք պետք է փորձեն ապացուցել, որը փաստ չունեն, որը փաստ չունեն իրենց մեղադրանքները հիմնավորելու համար։ Դրա համար մենք ամենից շահագրգռված ենք, բայց անկասկած համաձայն ենք, որ այդ շահագրգռվածությունը իրականացնել իմ պաշտպանի առողջության կամ նրա երեխայի առողջության վտանգի պարագայում ես փոխարձակապես պատրաստ չեմ։ Պարոն Հարությունյան, բայց ըստ էության նրանք մյուս կողմը քանի անգամ պնդել է, որ խոսքը այդ ընդհանուր կոնտեքստից չէր կարող հասկացվել, որ խոսքը հենց ձեզ է վերաբերում, որ թալանանողը, այսպես ասած, ձեզ են նկատի ունեցել։ Ինչ եք կարծում, ես իմ ներս այն դատական նիստի ժամանակ այս հարցը հնչեցնել եմ, դուք ինչ եք կարծում, ինձ հետ զրուցելուց, ձեզ մոտ կա տպավորություն, որ ես կարող եմ բանավոր խոսքը, նույնիսկ գրավոր խոսքը սխալ մեկնաբանել, օրինակ բարակապակցություն, նախադասությունների կազմ, ձեզ թվում է ես այդ կան հեռու եմ այդ անելուց, հա, որ սխալ հասկանում, դա իհարկե ոչ, կգա քննության օրը, դատականության օրը, եւ մեր դիմացրը, այսինքն մեղադրող, որ մենք պատասխան ենք պահանջում, նա փորձելու է հիմնավորը, տեսնեք թե ինչպես կհիմնավորի։ Եթե վերցնեք, երկու նախադասություն է ասվել, մեկը մյուս, երկրորդը ասվում է առաջին միտքը, գլխավոր միտքը հիմնավորելու համար, սա ակնհայտ է։ Եվ ընդ որում այնպեսի բարակապակցությունը օգտագործում, որ ուղղակի այլ բան չեք կարող մեկնաբանել, ինձ հետ շատ ցանկանում, հասկանում եք, այնպես որ իհարկե պաշտպանական կողմը փորձում է ինչ-որ պատասխանող կողմ, փորձում է ինչ-որ մի անհասկանալի կոնցեպտով պաշտպանվել, որ մենք դա չենք նկատի ունեցել, այլ եթե դուք եք այդպես մեր ընկալում, կներեք մենք կապ չունենք, բայց մենք դատական նիստին կապացուցենք, ով ինչի հետ կապ ունի, ես բացարձակապես այդ պրոբլեմ չեմ տեսնում։ Ամենակպես իմ հայերենի իմացությունը բավարար է, որպեսզի կարողանամ այդ ամբողջ բառակազմի մեջ երկու նախադասություններ պատճառը հետևանքային կապերը հաստատել։ Այնպես որ եթե իրենք պրոբլեմն է լեզվի, դա իրենց խնդիրն է, իմ խնդիրը չի, ոչ էլ դատարանի խնդիրն է, դա իմ պատկերացումն է։